Kristallayn Hamovjur Patmakan aghpyurits Ժողովի նստաշրջանը ծունեց միմությունը այն դրանքային նիստ է գումար է մեկ այլ վայրում ոնց է գնահատում ընդդիմության բոյկոտը դուք վերջերս ասացիք ոչ կսերտվեն մանդատներից Անլուրջ եմ գնահատում Իսկի հարվածի դա Ոչ չի վնասի, որովհետև ազգային ժողովը ամենաբարձր լեգիտիմություն ունեցող ազգային ժողովն է և ընդդիմությունը կարելի է ասել ամենացածր լեգիտիմություն ունեցող ընդդիմությունն է մեր պատմության մեջ և չգիտեմ, այլ ընտրանքային թող մի հատ էլ պետություն հիմնեն, չգիտեմ։ Օրինակ։ Գիտեք ինչ քաղաքական թիվ 1 մարմնում մեծամասնությունը եւ կառավարությունը ներկայացնում է քաղաքական մեծամասնությանը եւ մեր կառավարությունը բոլոր անհրաժեշտ քայլերը ձեռնարկում է իսկ մենք օրենսդրական մարմին ենք եւ քաղաքական գնահատական տալու համար ունենք ներքին քննարկումներ շուտով տեղի կունենա ընտրությունը վարչության քաղաքացիական պայմանագիր կուսակցության ձեր հարցը ավելի ճիշտ կլինի ուղեկ ընդդիմության ներկայացուցիչներին որոնք որ պետք է հենց զբաղվեն այդ քաղաքական օրակարգը այս դահլիճ բերելով հիմա ճիշտ հասկացանք որ դուք նախագիծը դարձյալ շրջանառվելու է մանդատից զրկելու ընդդիմության դա նախագիծ չի դա օրենքի պահանջ է եւ դա շրջանառման կարիք չունի, երբ որ լրանում է այն թույլատրելի չափը, դա մտնում է արդեն օրակարգ։ Չէ, պետք է ավարտվի նստաշրջանը, դրա մասին մենք կարող ենք խոսել դեկտեմբերին, բայց ես վստահ եմ, որ իրենք փորձելու են ինչ որ ձևով կամ բժիշկի թուղթ, այսպես ասած, ներկայացնել կամ ինչ որ ձևով գալ մասնակցություն ապահովել իբր իրենց օրակարգով, թե բարձ չի դա այդ ինչա նշանակում, իսկ տարվա վերջում, երբ որ նստաշրջանը կավարտվի, արդեն ըստ տվյալների հարցը կմտնի խորուրդ եւ որոշում կտարվի։ Իսկ այս եթե կարողացաք կառուցողական աշխատել ընդդիմադիրների հետ, որտեղից է խնդիրը գալիս։ Խնդիրը գալիս է այն ռետորիկայից, որը որ իրենք որթեգրեցին ընտրությունների ժամանակ, հետագայում նաեւ փորձեցին օրակարգ բերել մի հարց, որը նույնպես չստացվեց։ Հիմա գիտեք ինչ, իրանցստեղ գալը։ Մենք դուք քննադատությունն ու չեք կարողանում, այլ օգնություն չեք կարողանում ընդունել։ Ինչ են կանոն, որ չեն կարողանում ընդունել։ Դե բավականին սուր է կարծականքում ցանկացած քննադատություն։ Դե գիտեք ինչ, քննարկումը եւ քննադատությունը քաղաքական կյանքի մի մաս է, իրենք էլ մեզ են քննադատում, բավականին սուր պատգամավորները ընդդիմության հայտնի են իրենց նույնիսկ հայհոյանքներով հրապարակային եւ հանրությունը դրա գնահատականը նույնպես տալիս է մենք կառուցողական ենք եղել նաեւ այն հարցում որ չենք զրկել իրենց մանդատներից թեև կարող ենք հարց ուղարկել սահմանադրական դատարան եւ բավարարվել ենք զուտ 1-2 պաշտոնից կոնկրետ քաղաքական գործիչների կոնկրետ հենց նաև այդ ձեր նշած ոչ կառուցողական, ոչ քաղաքական գործչին վայել գործնեության պատճառով արձագանք։ Բայց Ռուբինյանը ասում են հիմնավորումը այն է, որ քաղաքացիների քվեն ստացել են եւ դուք իրավունք չունեք քաղաքացիների որոշեցիք, որ չմիջամտեք քաղաքացիների։ Հիմա ի՞նչն է փոխվել, որ դա որպես բարի կամքի դրսևորում է ներկայացվում չդիմել։ Տեսեք, որևիցե բան մի պատճառ չի ունենում։ Մենք շատ նաև քննարկել ենք այս հարցը կուսակցությունում, վարչությունում, մեր խմբակցությունում տարբեր կարծիքներ են հնչել, պարոն Ռուբինյանը կարծիքներից մեկն է հայտնել, նաև կարծիք է եղել, որպեսզի այ ձեռք մեկնել եւ հնարավորություն տալ իրենց վերադառնալ, որին ես ճիշտ ասած անձնապես ես դեմ եմ եղել։ Ես կարող եմ մենակ մի բան ասել, որ մեջներից երևի ամենա ճիշտ եւ արժանապատիվ ձեւով իրեն երևի պահեց Արթուր Վանեցյանը, որը որի քաղաքական պատասխանատվությունը վերցրեց իր վրա, ինչպես մենք օրինակ արեցինք, վարչության ընտրություններ նշանակեցինք Լոռու մարզում, օրինակ ընտրությունները պարտվելուց հետո մեր կուսակցության ներսում։